Մերոնք կետայում կայքի եթերում ես շարունակում եմ մերոնք շարքը, ես շարունակում եմ մերոնք շարքը Ամերիկայի Միացյալ Նահանգներից, շնորհակալություն AMGA ընկերությանը, վերջինիս տնօրեն Էդվարդ Քալաջյանին։ Եվ այսպես 5-րդ շարասյունը ակտիվացել է։ Դա հրահարչակ են գլուխեր, գալովկայեր, ինչ է Ռոբերտ Քոչարյանը, Ռուսաստանի հայերի միության Մալիշկայի գլուխը Արա Աբրահամյանը եւ այլոք, այսպես մի պատեպատ են տալիս իրանց, մի Հայաստանը պիտի փրկեն։ Այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում իմ հյուրանոցում, որտեղ ես ապրում եմ, կողքի համարում հայ տղաներ էին, ճանաչեցին, խնդրեցին իրենց սենյակ մտնեմ, մի կտոր, այսպես ասած, հաց ուտենք, ուրախացան, մենք ձեզ հարգում ենք, բան, այս տղան մի բան հարցրեց, ասեց, մի բան հարցնեմ, էլի, պարոն Սարգսյան, քո ինտերեսը որն է, հետաքրքրությունը որն է, քյարը որն է, որ ամեն անգամ բոլորի աչքի գրողն ես դառնում։ Ճիշտ ասած, երբեք այդ հարցը ինձ չէին տվել, ես երբեք չէի մտածել այդ մասին։ Ու սկսեցի խորհել։ Հիմի Քոչարյան Ռոբերտը ասում է, որ մենք ռուսներին գրողի տոցն ուղարկեցինք։ Դրա համար Ռուսաստանը մեզ պատժեց։ Քոչարյան Ռոբերտը, ով մեզ դարձրել է ռսի ստրուկ, ով իր ամբողջ կյանքով ստրուկ է ապրել, ում զավակներն անգամ նմանակում են, ասենք, տխրարչակ Պուտինի սառույցների մեջ լողանալուն։ Հիմա իմ քյարը որն է, որ ասում եմ, այ ողորմելի, դու ինչ կապ ունես հայ ժողովրդի հետ։ Իսկ ռուսը քեզ ասում էր երկիրը թալանի, քու տղաները միլիարդներ ունենան, դու Հայաստանի բյուջեից շատ փող ունենաս, ով քնդրոտ Արարած։ Իմ քյարը որն է, որ ես դա ասում եմ։ Հիմա մտածում եմ բարձրադայն, ուզում եմ կիսվել։ Արա Աբրահամյանի պես գլուխը, Մալիշկայի գլուխը, ով իրեն հռչակել է համայն աշխարհի հայերի նախագահ, հավաքել է 7 երկրի շպիոն, չգիտեմ, Բարսեղյաններին, անուն ինչեր են անգեղեցիկ կնգա, դրան բոլորին այդ դերասան մերասաններին, ովքեր օրնի բուն, պարզապես ասում են Հայաստանը առանց ռսի մեռած է ու կործանված։ Դրանք այն մարդիկ էին, ովքեր երբ Պուտինի հրահանգով ռուսները դատարկում էին Արցախը, զենք էին վաճառում Ադրբեջանին, մի բառ չասացին, համբուրում էին Վլադիմիր Վլադիմիրովիչի համարժեք տեղերը։ Ու հիմա ասում են, ասենք, Հայաստանը կկործանվի, եթե ռուս չլի, շուտ արեք կենտրոնացեք, գալիս ենք փրկենք։ Ով ինչ է ուզում փրկել։ Հիմա իմ քյարը որն է, որ ես այս մասին ասում եմ։ Երեք մի վաստակավոր մարդ էր հեռադայնել, ասեց, պարոն Սուրեն, ես ես ինչ մարդ եմ, սկսեց պատմել, թե ինչ բարեգործություններ է արել, օգնել, որ այստեղից բերեն, տեղ հասցնեն Արցախի պաշտպանության համար, Հայաստանի, չգիտեմ, դպրոցների ու մանկապարտեզների համար մեծ գործ է արել։ Լսեցի, ասած, գիտեք ինչու եմ ձեզ հեռադայնել, ուզում եմ ձեզ փող տալ, մի $500 օգնել ձեզ, գիտեմ, գուցե կարիքը կունենաք։ Ասացի, եթե ուզում եք օգնել ինձ, այդ $500 կտակ նկարանող խմբին, ես կխնդրեմ գան, այն ինչ ինձ ասացիք, պատմեք եթերով։ Ուրեմն իմ քյարը որն է, այսպես ասեմ։ Մեր քյարը որն է, հարգելի հայրենակիցներ։ Մեր քյարը մեկն է, մեր հայրենիքի։ Ոչ միայն տեսլականը, այլ իրական ամուր պահվածքը։ Ես ասում եմ երկրի վարչապետին, այդ իմիջիդ վրա աշխատի։ Հենց ասում են դու ով ես, որ վարչապետին ասեմ, ասում եմ այդ Բադրիջան ծախողի գլխարկով ման մի արի։ Ասում են այս սրիկա, միթե Բադրիջան վաճառողը վատ մարդ է։ Ասում եմ չէ, բայց այդ գլխարկը դնում են Բադրիջան վաճառելուց։ Ամեն դետալ գործ չի, կարևոր է։ Ես ուզում եմ մեր երկրի հեղինակությունը տեղ լինի։ Իմ քյարը որն է, որ համ նրանք են նեղանում, համ մյուսներն են նեղանում։ Իմ քյարը, ձեր քյարը, այսպես ասած, մեր հետաքրքրությունը ամուր Հայաստանն է։
ուզենք չուզենք, մենք պիտի կարողանանք, մենք պիտի հասկանանք մի բան։ Այն փոքր տուզիկ շունն ինչ է, որ կողքից անցնում ես, թվում է թե քեզ ոչինչ չի անի, հենց սկսում է հաչալ քո վրա, վախենում ես, ասում ես կակացի։ Բամենք այս անցյալն ունենալով, չգիտեմ, այս պատմությունն ունենալով մի տուզիկ շան չափ չկայինք, որ մեզ բերեցին ու դարձրեցին այսօր պարտված ժողովուրդ։ Այդքան պապի հրացանով հաղթանակ ապահովելուց հետո մեզ դարձրեցին ոչ մի բան։ Բոլորս մեր արժանապատվությունը ոտնահարված ապրում ենք։ Դժվար ենք հիմա մենք ապրում։ Մեր քյարը ո՞րն է։ Մեր քյարը էլի ես կարծում եմ միավորվելն է։ Այդ բառը ուղղակի այսպես քյարը մեր ելքը մեր ապրելու ճշմարիտ կառավարումն է Սփյուռքի եւ Հայաստանի մարդկանց զգացմունքները։ Մեր քյարը մեր հետաքրքրությունը մեր հայրենիքն է, բոլորս այստեղ լինենք, թե Ֆրանսիայում լինենք, թե որտեղ, այն զանգվի ափին կամ այն ծառի տակ նստածը չենք մոռանում։ Ուրեմն ոչ միայն Սուրեն Սարգսյանի ինտերեսն է, որը այլ մեր բոլորի ինտերեսը մեկը պիտի լինի, ամուր Հայաստան կառուցելու հնարավորություն ստեղծել։ Իսկ այդ հնարավորությունը ո՞նց ենք ստեղծում։ 20 տարի, 30 տարի, այն մի քանի տարին, պատերազմի տարիները առաջին պատերազմի հանում եմ։ Այստեղից աշխարհասփյուռ հայությունը ամեն ինչ արեց, որպեսզի Հայաստանում հաղթանակ ապահովի, որպեսզի սոցիալական մթնոլորտը մի քիչ թեթև լինի, անլուս մութ ու խավարի, այսպես ասած, օրեր անցկացրինք, բայց հոգիներս մեծ էր։ Այս մարդկանց հավատը կոտրվեց։ Իմ քյարը ո՞րն է։ Եկել եմ այստեղ ու ուզում եմ, որ Հայաստանի իշխանությունն էլ մենք, հայաստանցիներս, այսպես ասենք, ովքեր ապրում են հայրենիքում հասկանան, որ մեր քյարը իրար վստահելու մեջ է։ Այն վստահությունը, որ կորցրեցին 5-րդ Շարասյան լակոտ լուկուտները, Քոչարյանի, Սերժիկի, այնտեղի դաշնակ ղեկավարության եւ մնացած բոլոր այն տեսակների ձեռամբ, որ մենք կորցրեցինք։ Այստեղ մարդիկ հավատ չունեն։ Այ իմ քյարը ոչ թե այն $500 էր, այլ որ այդ հավատը մարդկանց վերականգնեմ։ Ես փող հավաքելու չեմ եկել։ Կարևոր չի, ով ինչքան բոլորն էլ փողի կարիք ունեն։ Բայց ես ուզում եմ, որ մարդիկ հավատան, այդ ձայնը լսելի պիտի լինի։ Մութը երբեք հավերժ չի տևում, մի օր լույս է բացում։ Իմ քյարը այդ լույսը բացվելուն պիտանի լինելն է, ինչպես եւ մեզանից յուրաքանչյուրի։ Ես վստահ եմ, մենք այս փորձությունն էլ պիտի հաղթահարենք ու անցկացնենք։ Եվ հավատացեք, այսօր մեծավ մասամբ տարբեր բնակավարներում, հատկապես ինքնապաշտպանության, Հայաստանը աշխատում է։ Ամեն ինչ չի որ պիտի բարձրաձայնվի, բայց Հայաստանը իր ինքնապաշտպանության ճանապարհը հարթում է, անցնում է եւ կգա օրը, ու ով մեզ հետ կփորձի գործ ունենալ, չարաչար կզղջա։ Ահա այսքանը այսօր կհանդիպենք, առողջ կացեք։